Հունիսի 12-ի լրահոսով Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում իրական դուրերը տաղավարում առաջիկա րոպեներին աշխատի Յուրա Վահանյանը, բարև ձեզ։ Հունիսի 12-ին ժամը 14:15-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից կրակ են բացել Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ կիրառելով նաև ականանետ։ Այս մասին հայտնում են Հայաստանի պաշտպանության նախարարությունից։ Ըստ տեղեկատվության հայկական կողմում տուժածներ չկան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի օրվա արդիվ շնորհավորական ուղերձներ է հղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին և վարչապետ Միխայել Միշուստինին։ Պուտինին ուղված ուղերձում Հայաստանի վարչապետը մաղթել է, որ երկու երկրների միջև հարուստ պատմությամբ և բարեկամական հարաբերությունները հասնեն նոր որակական մակարդակի, իսկ համագործակցությունը շարունակի նպաստել հարավային Կովկասում անվտանգությանն ու կայունության ապահովմանը։ Փաշինյանը Միշուստինին էլ ուղված ուղերձում ընդգծել է, որ պետք է պահպանել ժառանգած բարեկամությունն ու եղբայրությունը, որպիսի այս ու հետ ևս ապահովվի հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների առաջանցիկ զարգացումը, այդ թվում ի շահ մեր պետությունների ժողովուրդների փոխշահավետ խոստումնալից նախագծերի իրականացման միջոցով։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն էլ Ռուսաստանի օրվա արթիվ նախ շնորհավորել է իր ռուս պաշտոնակից Վլադիմիր Պուտինին, ապա այցելել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորել է դեսպան Սերգեյ Կոպիրկինին և դեսպանատան աշխատակիցներին, հաջողություն մաղթել Ռուսաստանի ժողովրդին։ Նախորդ շաբաթ տեղի ունեցած ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում քննարկվել են հանրային հետաքրքրություն ներկայացնող օրինագծեր, մանրամասները ազգային ժողովի մեդիաբաժնից։ Առողջապահական համակարգում հնարավորություն կտրվի բարձրացնելու բժշկական ասոցիացիաների դերակատարումը, որը կնպաստի բժշկական օգնության և սպասարկման որակի բարելավմանը։ Պատգամավորներ Նարեկ Զեյնալյանի և Լուսինե Բադալյանի հեղինակած բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ նախատեսող օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ քննարկվել է առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստում։ Նախագծի նպատակն է հնարավորություն տալ բժշկական ասոցիացիաներին զարգանալու և ստեղծյալ նախագծով կանոնակարգում ենք բժշկական ասոցիացիաների և առողջապահության նախարարության հարաբերությունները։ Նախագիծը բավականին երկար ժամանակ ինչ մշակվում է, շուրջ 1 տարի, այն քննարկվել է թվով 22 մասնագիտական ասոցիացիաների հետ, համենայն դեպս այն ասոցիացիաների, որոնք արձագանքել են հրավերին և մասնակից են դարել կազմանը նախագծի, բազմաթիվ առաջարկություններ են հնչել իրենց կողմից, որոնք մեծ ամասամբ ընդունվել են։ Միջազգային փորձի ուսումնասիրությունը վկայում է, որ բժշկական ասոցիացիաները բազմաթիվ երկրներում օրենքի ուժով օժտված են մի շարք կարևոր լիազորություններով, որոնք փոխադարձաբար լրացնում են լիազոր մարմինների կողմից տարվող աշխատանքները։ Սահմանվել են որոշակի չափորոշիչներ, որոնց համապատասխանելու դեպքում ասոցիացիաներն ակտիվ համագործակցություն կունենան առողջապահության նախարարության հետ։ Նախագծի համահեղինակ Լուսինե Բադալյանը տեղեկացրել է, որ սահմանված չափորոշիչներով չեն սահմանափակվելու ասոցիացիաների գործառույթները։ Դրանք մշակվել են համատեղ, հաշվի առնելով ասոցիացիաների կարծիքներն ու մոտեցումները։ 2016 թվականից ուժի մեջ է մտել սպանդանոցների գործունեությունը կանոնակարգող օրենքը։ Օրենքը տարբեր պատճառներով չի կիրառվել, մենք մի տարի առաջ անդրադարձանք և խստացրինք։ Տնտեսվաղողների կողմից բավականին թվով սպանդանոցներ են հիմնվել, որոնք արդեն փակման եզրին են, որովհետև տեսչական մարմնի վերահսկողության գործիքակազմը թույլ է և մենք շուկայում այսօր պետք է իրավացիորեն նշենք, որ շատ փոքր քանակությամբ սպանդանոցային ծագման միս ունենք։ Հիմա օրենքը խստացնում է դա և ոչ սպանդանոցային ծագման միսը ենթակա է բռնագրավման ոչնչացման։ Մենք հստացնում ենք օրենքը, որպեսզի հնարություն ունենանք առողջությունդ ունենալ շուկայում։ Հարցը քննարկվել է տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովում։ Քննարկվել է նաև սննդամթերքի անվտանգության, պետական վերահսկողության մասին և բուսասանիտարիայի մասին օրենքներում լրացումներ և փոփոխություններ նախատեսող օրենսդրական փաթեթը։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Աշխեն Շիրվանյանը պարզաբանել է, որ խնդիրը վերաբերում է պեստիցիդների և ագրոքիմիկատների ներմուծմանը։ Նախաձեռնության նպատակը սննդամթերքի անվտանգության, պետական վերահսկողության և բուսասանիտարիայի ոլորտներում հրատապ լուծում պահանջող խնդիրներին հնարավորինս արագ հանգուցալուծում տալու անհրաժեշտությունն է։
Պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում երկրորդ ընթերցմամբ քննարկվել է ոստիկանության մասին օրենքում լրացում կատարելու մասին եւ տեխնիկական անվտանգության ապահովման պետական կառավարման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Առաջարկվում է օրենսդրական նախադրյալներ ստեղծել պարեկային ծառայության կազմում ջրային պարեկային ծառայության մասնագիտացված ստորաբաժանման ստեղծման համար։ Եթե որ մենք խոսում ենք ջրային տարածության մասին, այստեղ ոչ մի հստակ ֆունկցիոնալ բազա ըստեղության չունի ոստիկանությունը եւ այս տեսանկյունից շատ կարևոր է հստակ օրենքի մակարդակում սահմանել լիազորություններ, որոնք հետո իրավաչափորեն մեր ոստիկանները կգիրառեն տեղում։ Ըստ այդմ սահմանվել են այդ լիազորությունները, որոնք վերաբերում են հենց ջրային մակերևույթում արդեն ոստիկանական ֆունկցիայի իրականացմանը, ընդ որում հստակ նշվել է նաև նպատակը, չեն կարող պարզապես անընդհատ անհանգստացնել, այսպես ասեմ, մեր զբոսաշրջիկներին կամ այլ քաղաքացիներին, կա հստակ հիմքեր, թե երբ ոստիկանությունը կարող է միջամտել տարբեր իրավիճակների եւ կիրառել լիազորությունները։ Ըստ ուսումնասիրությունների, հատկապես ջրային խոշոր ավազանային հատվածներում եւս կարիք կա հասարակական կարգի անվտանգության ապահովման ու պահպանության։ Այս տեսանկյունից թիրախավորվել է հատկապես Սևանա լիճը։ Ստեղծվել է մասնագիտացված ստորաբաժանում, մշակվել է հայեցակարգ, գնահատվել են առկա ռեսուրսները լճի տարածքում, ջրային ոստիկանության մասով կարիքները եւ կրթական այն գործընթացը, որով պետք է անցնեն պարեկները, որպեսզի հավակնեն դառնալ ջրային մասնագիտացված ստորաբաժանման մասը։ Ծառայությունն ավելի բարդ եւ վտանգավոր է, քան ցամաքային հատվածում պարեկային ծառայության իրականացումը։ Եվ ըստ այդմ մասնագետները պետք է անցնեն լրացուցիչ վերապատրաստումներ ունենալով արդեն ցամաքային հատվածի փորձառությունը։ Վերապատրաստման ընթացքում կստանան ջրային մակերևույթի ծառայության իրականացման առանձնահատկություններին, Սևանի բուսական եւ կենդանական աշխարհին վերաբերող ընդհանրական գիտելիքներ։ Գործնական հատվածում լճի տարածքում պարեկները կծանոթանան գործընթացին, պատրաստելով պաշտոնական մեկնարկին, որը կլինի 2023 թվականի հոկտեմբերին։ Սևանի տարածքում նախատեսվում է ունենալ 4 հենակետ։ Ստատիկ եւ մոդուլային շենքային պայմանների շրջանակում կապահովի անձնակազմի հարմարավետ տեղակայումը, որպեսզի պարեկները կարողանան արագ արձագանքել տարբեր իրավիճակներին։ Ձեռք են բերվելու ջրային տրանսպորտների փոխադրամիջոցներ, ակնկալվում է ունենալ նաև փակ տանիքով նավակներ շուրջ տարյա ջրային պարեկային ծառայություն ապահովելու համար։ Մեր հիմնական խնդիրն առավելապես մեր քաղաքացիների անվտանգության երաշխավորումն է տեղում եւ հասարակական կարգի անվտանգության ապահովումը։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկված մի շարք օրինագծերով փոփոխություններ են առաջարկվել վարչական իրավախախտումների վերաբերյալ եւ հարկային օրենսգրքերում, պետական տուրքի մասին լիցենզավորման մասին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների մասին օրենքներում։ Էկոնոմիկայի նախարարության կողմից ներկայացված նախագիծը, որով սահմանափակ պատասխանատվության ընկերություններին հնարավորություն է տրվում 3 ամիսը 1 եռամսյակը 1 շահաբաժիններ վճարել, այսինքն ճկունը, ավելի ճկունություն ենք հաղորդում բիզնեսին, եւ այսօրվա նախագծով կարգավորումներ մտան ակցիզային հարկերի մասով, ինչպես գիտեք, մենք ունենք ակցիզային հարկերի ցանկ ու ժամանակացույց ալկոհոլային ապրանքների, խմիչքների ծխախոտի եւ բենզինի ու կսայուղերի մասով, ու այդ կանոնները սահմանեցինք դրույքաչափերը, ինչպես նաև առաջիկա 3 տարվիների համար խաղի կանոնները, որպեսզի արտադրողները, ներմուծողները, վաճառողները իմանան ինչ դրույքաչափեր են գործելու եւ եթե փոխվեն, ինչ տրամաբանությամբ փոխվեն։ Բավականին բուրըն քննարկում ունեցանք մասնավորապես ծխախոտի ակցիզային հարկի հետ կապված, որովհետև կարծիքներ կան, որ դրանք պիտի ավելի ագրեսիվ բարձրացվեն, բայց ընդունեցինք այն տարբերակը, որ դրանք առաջիկա տարիներին կբարձրանան 10-10%-ով։ Մինչև երկամսյա ժամկետով հետաձգվել է ընդերքի մասին օրենսգրքում, ինչպես նաև թմրամիջոցների եւ հոգեմետնյութերի մասին եւ կից օրենքներում փոփոխություններ նախատեսող օրենսդրական փաթեթների քննարկումը։ Նախագծերը հանձնաժողովներում արժանացել են դրական եզրակացության։ Ըստ օպերատիվ տեղեկությունների, Շիրակի մարզի Միքայել Նալբանդյանի անվան համալսարանի տնտեսագիտության ամբիոնի վարիչը կաշառք էր վերցրել։ Շիրակի քրեական հետախույզների օպերատիվ տվյալը հաստատվեց, մանրամասները տեսանյութում։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչության քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Շիրակի Միքայել Նալբանդյանի անվան պետական համալսարան հիմնադրամի տնտեսագիտության ամբիոնի վարիչը դիպլոմային աշխատանքները դրական գնահատելու համար հերակա ուսուցման 5-րդ կուրսի ուսանողներից պահանջել եւ որպես կաշառք ստացել է տարբեր չափի գումարներ։ Տեղեկությունները ստուգելու նպատակով Շիրակի քրեական հետախույզները համագործակցեցին քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների հետ։ Պարզվեց, որ համալսարանի 4-րդ կուրսի 2 ուսանող կիսամյակի քննությունները դրական գնահատվելու համար նրան են տվել 60,000-ական դրամ, մագիստրոսական թեզը պաշտպանելու նպատակով 3 ուսանող տվել է 170,000-ական դրամ, եւս 14 ուսանող դրական գնահատվելու ակնկալիքով տվել է 20,000-ական դրամ։ Հունիսի 7-ին կազմված փաստաթղթերն ուղարկվել են Հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ նախաձեռնվել է քրեական
անվարույթ։ Նախաքննության փանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Պետական եկամուտների կոմիտեն կանխել է քաղաքացու կողմից ավելի քան 650 գրամ հաշիշ տեսակի թմրամիջոցի մաքսանենգության դեպք, մանրամասնում են գերատեսչությունից։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության Զվարթնոց բաժնի եւ Արևմտյան Մաքսատուն վարչության ուղևորների մաքսային հսկողության բաժնի աշխատակիցները համատեղ ստացված օպերատիվ տեղեկությունները իրացնելիս օրերս Զվարթնոց օդանավականի ուղևորային համալիրի մաքսային հսկողության գոտում հանձնական մաքսային զննման են ենթարկել Ռոմ-Երևան ավիաչվերթով Հայաստանի Հանրապետություն ժամանած քաղաքացուն։ Ունենալով հիմնավոր կասկածներ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ՄՀ հնարավոր է մարմնում թաքցրել թմրամիջոցներ, վերջինս ռենտգեն սարքավորմամբ ենթարկվել է զնության, որից հետո մաքսային հսկողության շրջանակում անհրաժեշտություն է առաջացել քաղաքացու նկատմամբ անցկացվող զնում իրականացնել բժշկի մասնակցությամբ։ Այդ նպատակով քաղաքացին Զվարթնոց օդանավակայանից տեղափոխվել է բժշկական կենտրոն, ուր համակարգչային շերտագրման տոմոգրաֆիայի արդյունքում պարզվել է, որ նրանց տամոքսում և հաստաղիքի հատվածում առկա են գնդաձև օտար մարմիններ, որոնք բժշկական տարբեր միջամտությունների արդյունքում դուրս են բերվել նրա մարմնից։ Քաղաքացու մարմնից ընդհանուր առմամբ դուրս է բերվել հաշիշ տեսակի թմրամիջոցին նմանվող յուրահատուկ հոտով շագանակագույն զանգվածների պարունակությամբ 110 հատ ամբողջական, 16 հատ պատրված և բացված պոլիէթիլենային գնդաձև փաթեթ։ Հայտնաբերված հաշիշ տեսակի թմրամիջոցին նմանվող զանգվածների ընդհանուր քաշը կազմել է 652 գրամ։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 399-րդ հոդվածի հատկանիշներով ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից կազմվել է մաքսանեգության դեպքի վերաբերյալ արձանագրություն։ Գործին առնչվող նյութերը հայտնաբերված թմրամիջոցի զանգվածների հետ միասին տրամադրվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Խաղողագործության, գինեգործության ու գինու տուրիզմի նոր հասցե Առատաշենում Եղոյան ամուսիններն աշխարի ամենահայտնի գինեգործության տնտեսություններում շրջելով 10 տարուց ավելի գիտելիք ու փորձ կուտակելով այսօր արդեն այդ ամենն արդյունավետ կիրառում են հայրենիքում։ Ներդրումային խոշոր պրոյեկտի իրագործման աջակցել է պետությունը, օգտվել են գյուղատնտեսական մի շարք ծրագրերից։ Ամեն հատիկի մեջ ասես արև լինի, որ նայում ես, գժվելու գեղեցիկ խաղողը։ Ոսկեհատը։ Սեփական այգիներից արևագույն ոսկեհատի և կարմրաթույր արենու առաջին բերքահավաքը կանեն այս աշուն, կստեղծեն արդեն իրենց գինիները։ Այդ օրվան համբերատար ու առանց ջանք խնայելու ընդառաջ են գնում գրեթե 6 տարի ճիշտայն օրից, երբ հավանեցին գնեցին այս տարածքն ու անմշակ անջրդի հողը վերածեցին խաղողի շքեղ այգիների, լեռնային հսկաների հովանու ներքո։ Եթե այսպես շրջում եք, տեսնում եք, որ հայկական սարերը մեր շուրջը փչարի են պարում, հայկական պարը, մասիսը, եղամաղալերն շփան, արյան, արագածը։ Ձեռք բերված 15 հեկտարից 8 հեկտարն արդեն ժամանակակից լուծումներով մշակվող այգիներ են, մինչև գործի մեկնարկը Եղոյան ամուսինները գրեթե 10 տարի շրջել են աշխարհով, եղել ամենահայտի գինեգործական տնտեսություններով, կուտակած փորձ ու գիտելիքը բերել հայրենիք։ Հայկական խաղողի շիվեն այստեղ պատվաստված են դրսից բերված արմատակալների վրա ֆիլոքսերադի մածկուն։ 5-ից 6 հատ ճյուղ լինելու, ամեն ճյուղի վրա լինելու է համապատասխան քանակով խաղող, համապատասխան քաշի ու ինչ որտեղ սա մաթեմատիկական հաշվարկա, որ մենք ստանանք մի հեկտարից 5-ից 7 տոննա բերք։ Այգի հիմնամփուլում օգտվել են պետական աջակցությունից 100% վարկ ստացել, անհրաժեշտ գյուղտեխնիկան ձեռք են բերել լիզինգով, արտադրական հատվածի կահավորման համար եւս օգտվել են լիզինգի ծրագրից արդեն ագրոպարենային ոլորտի սարքավորումների, պատվիրված գույքը տեղ կհասնի 1-2 ամսից։ Այս պահին մեր սարքավորումները պատվիրած 30,000 շիշ տարեկան հզորությունով են, առաջի փուլը ընդլայնվելուց հետո, որ այգիները մեր շատանան, մենք պլանավորում ենք մինչև 150-200,000 շիշ արտադրենք։ Խաղողաբույր գինեբույր միջավայրում հարմարություններ են ստեղծել նաև հայկական գինին ու գինու մշակույթը գնահատողների համար։ Բարարանից պեղել ու գտել են նաև իրենց պատկերացրած ու հիմնած հասցեն տիպիկ բնորոշող բառը՝ գիներան։ Այստեղ խմիչքից առաջարկվելու է միայն ու միմիայն գինի, մենյուն էլ փորձելու են պահել հայկական ավանդական բազմազան առաջարկի սահմաններում։ Կաթնամթերք, մսամթերք կգնեն գյուղացիներից, միրգ ու բանջարեղեն մտադիր են իրենք էլ աճեցնել հենց նույն տարածքում։ Ծիրանենիներ ունենք, դեղծեր ունենք, սալորներ ունենք, նուշ ունենք, թուզ ունենք,
Մի գեղեցիկ ավանդույթ էլ ունեն, դարձրել են արարողակարգ այգու և գիներանի հյուրերի համար։ Ցանկացողները կարող են մեկ շիվով ավելացնել նորատունկ վազերի շարքը։ Բազմազավակ ընտանիքն իր բաժին գործը սկսում է աղոթքով։ Հիմա սենց հեսա պապան հանում է, սիրուն, չէ։ Հանենք։ Սենց սիրուն բերում ենք, ասում են ուրախության։ Նա այդ տեղը հիշենք, որ նա մերը։ Ռուսաստանից եկած երիտասարդ զույգն էլ երազանք է պահում, հավատում, իրենց տնկածը հասակ կգցի, լավ պտուղ կտա, մյուս անգամ արդեն իրենց փոքրիկի հետ կգան, եւս մեկն էլ նրա անունից կտնկեն։ 5 տարի է օգտվում եմ սեզոնային զբաղվածության ապահովման ծրագրից, մշակում եմ խաղող, ծիրան, դեղց ու ստանում եկամուտ։ Վազգեն Թորոսյանը ներկայացնում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական աջակցության ծրագրից օգտվելու շրջանակում իր փորձառությունը։ Հեսա-հեսագին լրիվ մշակում եմ, ես արդեն 4-5 տարվա այգի է։ Ունեմ մեծ ընտանիք, մեր զբաղմունքը հիմնական դաշտն է, որ մշակում ենք խաղող, ծիրան, դեղց, ու մենք մեր եկամուտը վերցնում ենք սրանցից։ Ես վաղահաս ծիրանն է։ Հիմա մենք ես կարանք արդեն ես տանեմ ծախեմ։ Հենց գարունը բասում է, առաջերթի մենք մաքրում ենք խոտերը, հետո սկսում ենք ծիրանի ետը, նրանից հետո ետում արդեն բուժում է, ետում բերում ենք, կիրն ենք սկսում, տարբեր շատ գործեր կա ծիրանի վրա։ Սեզոնային զբաղվածության աջակցության միջոցով գյուղացիական տնտեսության ծրագրի տրամադրումը մեկնարկել է ապրիլ ամսից, առաջնահերթություն ներգրավություն ունեն, առաջինը ընտանիքների անապահովության գնահատման համակարգում հաշվառված և 0 միավորից բարձր ընտանիքներ, երկրորդը 2 և ավելի անչափահաս երեխա ունեցող ընտանիքներ, երրորդը հաշմանդամություն ունեցող ընտանիքներ, ռազմական դրության ժամանակ, ինչպես նաև պաշտպանության ընթացքում զոհված զինծառայողների ընտանիքներ, բնակչության սոցիալական պաշտպանության հաստատության շրջանավարտներ և դեպքի վարման ընթացքում ուղղորդված անձինք։ Այս ծրագրի շրջանակներում տրվում է աջակցություն ոչ պակաս 50,000-ից մինչև 350,000, տևողությունը մինչև 180 օր։ Ես սեզոնային ծրագրի մասին ես իմացել եմ տարածքային կենտրոնից։ Երևի 4 տարի, թե 5, դաժե 5 տարի կարելի ասել, որ օգտվում եմ ես այս սեզոնային ծրագրից։ Ամեն ամիս ստանում ենք, ժամանակին ստանում ենք, ես գումարում ենք։ Ու հիմնականը ծախսվում է արդեն լրիվ դաշտերի վրա, պարատանույթի վրա, դեղի վրա ագնում, տեխնիկայի վրա, ջրի փող ենք տալիս։ Շատ կարևորում եմ այս ծրագիրը, քանի որ շատ-շատերի աշխատանքի արդյունավետությունը բարձրացել է, հող օգտագործողների, և նաև շատ-շատերը, որոնք որ չէին մշակում իրենց հողերը, սկսել են մշակել, և դա շատ կարևորում եմ գյուղում գյուղատնտեսությունը զարգացնելու համար։ Ուրախ եմ, որ օգտվում եմ այս ծրագրից, ընտիր ծրագիրը։ Աշխարհի ավելի քան 22 երկրների մասնագետներ հավաքվել են Հայաստանում քննարկելու հոգեբուժական պրակտիկայի 21-րդ դարի նորարարությունները։ Թեման առավել մանրամասն ներկայացնում են առողջապահության նախարարության իմ գործընկերները։
Հոգեբուժական պրակտիկայի 21-րդ դարի նորարարությունների մասին աշխատանքային քննարկումների նպատակով Հայաստանում հավաքվել են աշխարի 22 երկրների փորձառու մասնագետներ, մոտ 220 մասնակից, տասնյակ դասախոսություններ, գիտական սիմպոզիումներ։ Համաշխարհային հոգեբուժական ասոցիացիայի տարածաշրջանային համաժողովի նպատակն է վերհանել հոգեկան առողջությանը վտանգող ժամանակակից մարտահրավերներն ու պայքարի արդի մեթոդներ առաջարկել։ Համաշխարհային հոգեբուժական ասոցիացիային անդամակցում են աշխարհի շուրջ 250 000 մասնագետներ եւ նմանատիպ հանդիպումների նպատակը գիտելիքների եւ հմտությունների բարելավումն է։ Այս անգամ մեր աշխատանքային հանդիպումը որոշեցինք անցկացնել այստեղ, նախ եւ առաջ այն պատճառով, որ Հայաստանը համաշխարհային հոգեբուժական ասոցիացիայի կարևոր անդամ է, եւ հետո այս տարածաշրջանում հանդիպում են շատ ստրեսեր, կոնֆլիկտներ ու դրամաներ, եւ մենք մտածեցինք, որ ճիշտ ժամանակն է, որ աշխարհի տարբեր երկրների մասնագետներ գան Հայաստան եւ կիսեն իրենց գիտելիքները նշվածություններով։ Մեզ համար հատկապես կարևոր է, որ այսօր հնարավորություն ունենք պրոֆեսիոնալ հանրության հետ քննարկելու վերջին շրջանում քաղած դասերը, ոլորտի նորարարություններն ու առաջընթացը։ COVID-19-ը եւ պատերազմը հոգեկան առողջությունը դարձրին առաջնահերթություն։ Քաղած դասերը մեզ ցույց տվեցին, որ հոգեկան առողջությունը եւ հոգեսոցիալական աջակցությունը պետք է լինեն ոչ միայն աղետներին պատրաստվածության եւ վարտակարգ իրավիճակների արձագանքման անբաժանելի մասը, այլև երկարաժամկետ զարգացման ծրագրերի հիմք դառնան, ապահովելով կայուն, մատչելի, մարդու իրավունքների վրա հիմնված հոգեկան առողջության խնամք բոլորի համար։ Հոգեկան առողջությունը մշտապես եղել է առողջապահության նախարարության առաջնահերթությունների ցանկում։ Ոլորտի շարունակական զարգացման, հասանելի եւ մատչելի ծառայությունների ապահովման նպատակով նախորդ տարի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի նախաձեռնությամբ ստեղծվել է 40-ից ավելի կազմակերպությունների հոգեկան առողջություն կոալիցիա, որոնց անդամների միջև կնքվել է գործակցության հուշագիր։ Հայկական հոգեբուժական ասոցիացիան ակտիվորեն ընդգրկված է համաշխարհային գործընթացներով եւ նաեւս գիտաժողովը դրա վկայությունն է, այսինքն նման գիտաժողովի կազմակերպումը եւ մեծացնում է մեր դերը համաշխարհային ասոցիացիայում եւ համաշխարհային ասոցիացիան ավելի է մոտեցնում Հայաստանին եւ մեր գործընկերները կարողանում են հիմա կոնկրետ անմիջապես շփվել իրենց արտասահմանյան գործընկերների հետ, քանի որ հրավիրված խոսնակները աշխարհը հռչակ մարդիկ են, որոնք ունեն շատ մեծ հնարավորություններ, կապեր եւ գիտելիք, որոնք պատրաստ են արկաշփումների ժամանակ փոխանցել մարդկանց։ Համաժողովի ընթացքում Հայաստանը ներկայացրեց հետ COVID-յան եւ հիբրիդային պատերազմների ժամանակաշրջանում հոգեկան առողջության պահպանման իր փորձը։ Միջոցառումը գիտելիքների ձեռքբերման եւ ունեցած հմտությունների ամրապնդման լավ հարթակ դարձավ նաեւ նոր սերնդի մասնագետների համար, ինչն ըստ կազմակերպիչների նույնպես կանրադառնա հոգեկան առողջության ոլորտի ծառայությունների որակի վրա։ Շարունակում ենք թողարկումը միջազգային դրահոսով։ Իտալիայում 87 տարեկան հասակում մահացել է երկրի նախկին վարչապետ, առաջ Իտալիա կուսակցության հիմնադիր Սիլվիո Բերլուսկոնին։ Քաղաքական գործիչը մահացել է Միլանի Սան Ռաֆայելե հիվանդանոցում։ Այս տարվա ապրիլին Բերլուսկոնիի մոտ լեյկոզ էր ախտորոշվել։ Հիշեցնենք նաև, որ Սիլվիո Բերլուսկոնին 30 տարի նախագահել էր սեփական ֆուտբոլային ակումբը, ֆուտբոլասերներին առավել հայտնի Իտալիայի Միլանը։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն կարգադրել է Ուկրաինայում մարտնչող բոլոր կամավորական ստորաբաժանումներին պայմանագրեր կնքել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության հետ։ Այլ կերպ ասած, Շոյգուն հրամայել է Վագներ մասնավոր ռազմական կազմակերպությանը կռվել ռուսական բանակի կազմում։ Կազմակերպության սեփականատեր Եվգենի Պրիգոժինն արդեն հայտարարել է, որ հրաժարվում է ստորագրել նման պայմանագիր։ Շոյգու Պրիգոժին հակամարտության հերթական զարգացումներին հետևել է իմ գործընկեր Անդրանիկ Կավետիսյանը։ Մինչ Ռուսաստանը Եվրամիության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ակտիվ գործողությունների ֆոնին զբաղված է Հայաստանում իր խնդիրների լուծմամբ, հատկապես Լուկաշենկոյի շուրթերով ռուսամետ քաղաքական ուժերի հասցեին ընչեցրած աղմկահարույց հայտարարություններից հետո, Ուկրաինայի հետ պատերազմում իր հերթական հաջողությունների ֆոնին Ռուսաստանի Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն ստորագրել է բավական հետաքրքիր հրաման, համաձայն որի բոլոր կամավորական ժոկատները, ինչպես բոլորին արդեն պարզ է, այս ձևակերպման տակ են գնում նաև Վագների մասնավոր ռազմական կազմակերպությունը, որոնք նվում են Ուկրաինայի ռազմաճակատում։ Մինչև հուլիսի 1-ը պետք է պայմանագրեր կնքեն Պաշտպանության նախարարության հետ, այսինքն անցնեն նրանց վերահսկողության տակ։ Ինչ կարելի է հասկանալ դրանից, մինչ նրանք զբաղված կլինեն իրենց ներկլանային խրդրություններով, Արևմուտքը Հայաստանում ավելի շատ հնարավորություններ ու ժամանակ կունենա Հայաստանին օգնելու համար, և սա միայն սկիզբն է։ Ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ Ինչպես կարելի է հասկանալ, դա չէ կարող անպատասխան մնալ։ Պրիգոժինը մեկնաբանել է Շոյգուի նոր հրամանը և հայտարարել, որ այն հրամանները, որոնք տալիս է Շոյգուն, տարածվում են Պաշտպանության նախարարության
աշխատակիցների եւ զինծառայողների վրա, այդ իսկ պատճառով Վագներականները ոչ մի պայմանագիր չեն ստորագրի Շոյգուի հետ։ Ըստ երևույթին, Պրիգոժինին ջոկատներ են պետք ոչ թե ուկրաինական ռազմակայանների եւ զորքերի հարձակումները հետ մղելու համար, այլ նրա իրական պայքարի համար։ Իրական կադրային զինվորականների, ավելի ճիշտ ռազմական վերնախավի դեմ, թե ինչ է կատարվում իրականում, կա մի քանի տարբերակ։ Շոյգուն փորձում է իրական մարտերում անհաջողությունները փոխհատուցել վարչական մարտերով, այլ կերպ ասված՝ շեղել հանրության ուշադրությունը ավելի գլոբալ հարցերից։ Հաջորդ տարբերակն այն է, որ Պրիգոժինն է սկսել այդ խաղը ռուս չինովնիկների դեմ, իր սեփական ծրագրերի իրականացման համար, եւ մեկ այլ տարբերակի համաձայն, սա ընդհանրապես շատ արժանահավատ եւ բնականին շատ մոտ բեմականացում է ցույց տալու համար, որ ներքաղաքական կյանքում ամեն ինչ այդքան էլ հարթ չէ։ Ամեն դեպքում մի բան այստեղ ակնհայտ է, որ Կրեմլում եւ Կրեմլի շուրջ ընդհանում են բավականին լուրջ խմորումներ, որոնց իրական նպատակներն ու դրդապատճառները դեռևս անհայտ են։ Ամեն դեպքում շատ հետաքրքիր է դիտել, թե ինչպես է արագորեն զարգանում հակամարտությունը ճակերտված գրեթե փլուզվող համակարգի ներսում եւ ինչպես է սկսվում դրան նպաստող գործողությունների ակտիվ փուլը։ Ինչև է, սա առաջին դեպքը չէ Ռուսաստանի պատմության մեջ։ Կայսրության փլուզում, Սովետմիության փլուզում եւ հիմա կարծես արդեն հերթը Դաշնությանն է։ Ամփոփելով հարկ է նշել, որ այն ինչ տեղի է ունենում, կարելի է անվանել ապստամբության, ռազմական ապստամբության սկիզբ, թե ում պատվերով եւ ինչու դա հարցի մյուս կողմն է, փաստը մնում է փաստ, որ Կրեմլում խմորումներ եւ խրդրժություններ են, բայց արդյոք ապստամբությունն ինքնին կատարված փաստ կդառնա, կամ արդյոք Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը ինչ որ կերպ լծակներ կգտնի Պրիգոժինի դեմ, հարցերեմ, որոնց պատասխանները դեռևս չկան։ Այսպես թե այնպես, պետք է նշել, որ Ռուսաստանն այսուհետ մի քանի անգամ ավելի շատ գլխացավ ունենա։ Ակնհայտ է, որ Եվրամիությունը պատրաստվում է նրան, որ Ուկրաինայում պատերազմը կարող է տևել մի քանի տարի։ Ռուսաստանի դեմ հետագա պատժամիջոցներ սահմանելու հնարավորությունները դեռ սպառված չեն, հայտարարել է ներքին շուկայի հարցերով եվրահանձնակատար Թիերի Բրետոնը։ Բացի այդ, ՆԱՏՕ-ն հունիսի 12-ին սկսել է իր պատմության մեջ ամենանշանակալի Air Defender 23 ռազմաօդային զորավարժությունները, որոնք կանցկացվեն մինչև հունիսի 23-ը։ Դրանց կմասնակցեն շուրջ 250 ռազմական ինքնաթիռներ ՆԱՏՕ-ի անդամ և գործընկեր 25 պետություններից, այդ թվում Ճապոնիայից և Շվեդիայից։ Ինչպես ասում են, եկեք սպասենք և ինքներս տեսնենք, թե ինչպես կավարտվի Շոյգու Պրիգոժին ճակատամարտը, ով է այդ սցենարի հեղինակը և որն է դրա իրական նպատակն ու նշանակությունը, ինչպես նաև այն, թե դրա ընթացքն ու արդյունքները ինչ ազդեցություն կունենան ինչպես պատերազմական գոտում իրավիճակի, այնպես էլ Հայաստանում Ռուսաստանի քաղաքական ծրագրերի վրա։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի, Ուկրաինայի և Հայաստանի իրադարձությունների կապին, Ալիևյան ապատեղեկատվության ադրբեջանական խոսափողը, հղումանելով ինչ որ առասպելական հայկական լրատվամիջոցների, թվասյալ և երևակայական սենսացիա է տարածում երկու շաբաթ առաջ Շվեյցարիայում Կրեմլի և Սպիտակ տան ներկայացուցիչների միջև իբր տեղի ունեցած գաղտնի բանակցությունների մասին, որոնց ընթացքում Մոսկվան ու Վաշինգտոնը Ուկրաինայում տիրուղի իրավիճակի հետ մեկտեղ քննարկել են հայ-ադրբեջանական կարգավորման շուրջ ստեղծված իրավիճակը և խնդիրները։ Հատկանշական է, որ Ալիևյան գաղափարական ճակատի մարտիկները ոչ միայն հիմարություններ են տարածում, հղումանելով անհայտ հայկական լրատվամիջոցներին, այլև զարմանում են, որ Վաշինգտոնն ու Մոսկվան չարձագանքեցին հրապարակված այսպես կոչված սենսացիային։ Ամեն դեպքում կարելի է եզրակացնել, որ բոլոր այս դեպքերը մեծ խճանկարի փոքրիկ մասնիկներ են, ով է պատրաստել այս ամբողջ շիլան, ինչ նպատակով, ինչու հիմա և ով է կանգնած դրա հետևում, կապրենք և կտեսնենք։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական լուրեր։ Եվ եղանակային կանխատեսումների մասին, հունիսի 13-ից 17-ը հանրապետության տարածքում ժամանակ կանխատեսված են կարճատև տեղումներ, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին էապես չի փոխվի։ Մենք նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։